վրա հարցակում եղավ եւ շտաբի պետի հեռախոսը բոլորս գիտենք, չէ՞, 21-րդ դարում հեռախոսն ինչ է իրանից ենթադրում։ Ամբողջ ինֆորմացիոն դաշտը այնտեղ է եւ խելելով այդ հեռախոսը փորձեցին խոչընդոտել մեր 18:00-ի հավաքը ամսի 27-ի, բայց իրենք չպատկերացրեցին, որ մենք շատ ավելի պրոֆեսիոնալ ենք եւ մեկ մարդուց կախում չունի մեր թիմը։ Յուրաքանչյուրը իր վրա վերցրեց պարտականություն այդ օրվա հավաքը կազմակերպելու, գերազանց անցկացվեց եւ հիմա էլ շարունակում է մեր թիմը բոլոր ոլորտներում առաջատար եւ կոչ եմ անում գյումրեցիներին ընտրատեղամաս հաջախելուց լավ հասկանան, իրենց պետք է քաղաքապետարան, որտեղ մուտք գործելուց կհասկանան, որ այդ նաեւ իրենցն է եւ հենց իրենցն է, ոչ թե ինչ որ մեկը մայլի տղեկով հավաքված նստած փորձում է խելքների փչածը անել, այլ ստեղծելու է նաեւ քաղաքապետարանին կից կառույց, ովքեր բանիմաց մարդկանցով են համալրված եւ կարողանա ճիշտ լավ մեթոդներով, նոր մոդելներով քաղաքի կառավարման որակը փոխել, նաեւ վերջ տալով այն թայֆաբազությանը եւ կերտելու նորը եւ գյումրեցիները պետք է այս պահին հասկանան ողջ լրջությունը, իրենց քվեի ողջ լրջությունը հասկանալով պետք է ազատվեն այդ իրենց համար չսիրված, այսպես նուրբ ասեմ, նախքին բարք ու վարքերը։ Խախտումների մասին ահազանգեր կան, մասնավորապես գծի հետևից, ինչ որ ահազանգեր կան, ասում են ինչ որ կուտակումներ կան, որը Սարիկ Մինասյանի։ Ուրեմն ասեմ, ներողություն Սուզի ջան, պատասխանեմ ու դառնամ ցեզ։ 3 երեկոյան մեր համակիրներից նորից նկարահանել են ավտոբուս վրացական համարներով, որը Բերլին հոթելի դիմաց է կանգնել եւ այնտեղից բազմաթիվ մարդիկ են իջել այնտեղ։ Խորհուրդ կտամ նաեւ գնաք Բերլին հասկանաք։ Ես ասում եմ վրացական համարներով, ես չգիտեմ մեջից Ջավախահայերն են իջել, թե հնդիկներն ու պարսիկները, թե ովքեր։ Գնացեք նաեւ այնտեղ լուսաբանեք, հասկացեք ովքեր են այնտեղ, բայց այս վերջում մի բան էլ ականատես եղա, մի Ջավախահայ կնոջ, երբ որ հարցրեցին, ասում են, որ Ջավախահայությունը գալու է քվեարկի, պատասխանեց, ասավ, ինչի հո մենք անթասիբ չենք, որ Ջավախահայ ենք, ուրեմն բժիշկ։ Այսինքն նրանց բերել են այստեղ, որ իրենց քվեարկությունը իրականացնեն, ինչ որ մեկի համար, համենայն դեպս այդ ռեսուրսը կարող է իմ կարծիքով դա է, Մենք նաև լսել ենք թոշակներով են սպառնացել, թե իբր կկտրենք, եթե դուք չգաք այստեղ։ Չգիտեմ, մենք դեռ կհասցնենք ստուգել, բայց ես ձեզ ասեմ, որ մենք Սարիկ Մինասյանի, այսինքն իշխանական տեխնացուի թաղամասից են գալիս, որտեղ երկու ընտրատեղամասեր իրար մոտ են եւ նրանց հենց արանքում եւ 50 մետրը չգերազանցող տարածքում, այսինքն արդեն օրենքի խախտումով գտնվող տարածքում նրա շտաբն էր, որը արտաքին պատերից չուներ որևէ նշան, որ ինքը շտաբ է, բայց ներսում, ինչպես մեզ ահազանգողներ ասել, ԿՊ-ի որջ են ստեղծել եւ այդ տեղով են մտնում դուրս գալիս կամ այդ տեղով են անցնում ընտրողները դեպի տեղամասեր։ Մենք իհարկե տեսանյութերը ունենք, մենք նաեւ ստիպել ենք, հարկադրել ենք ոստիկանությունը, որ արձանագրություն կազմի, այդ թվում հայաքվեին։ Ձեզ ասեմ, որ դիտորդական առաքելություն իրականացնող թերևս միայն հայաքվեներ, որ փորձեց արձագանքել, մյուսները առանձնապես վրթոված չէին ու չէին էլ փորձում ստուգել։ Եվ ասեմ, որ մեքենաները կանգնած էին իրենց մեջ մարդիկ հսկում էին ամբողջ շարժը։ Դուք կարող եք ասել, այսպիսի դեպքերը կազդեն ընտրական արդյունքների վրա, թե ոչ։ Շնորհակալություն ձեզ, որ հենց հիմա ամբողջ Գյումրիին եւ գյումրեցիներին բացադրեցիք ինչ է տեղի ունենում։ Գյումրեցիներ ձեզ տեսնեմ, արժանի պատասխանը տվեք, արժանին ստացեք, ես ձեզ վստահում եմ։ Իսկ Սարիկ Մինասյանը վստահ է, որ ինքը բացարձակ առաջատարն է։ Եթե Նիկոլ դառնա քաղաքապետ, ընտրվեք, Նիկոլ Փաշինյանը կամ նրա կինը գան Գյումրի, դուք որպես քաղաքապետ կգնաք նրանց դիմավոր։ Տեսեք, եթե Նիկոլ Փաշինյանը մեր յուրաքանչյուր Գյումրու զարգացման ծրագրերին կողմ լինի եւ ցույց տա, որ առավոտից իրիկուն իր համար տեսլական է դարձրել Գյումրի զարգացումը, որին ես չեմ հավատում։ Այսքանը ձեր հարցի պատասխան։ Սիմոնյան, իսկ ինչ մտավախություններ ունեք ընտրությունների հետ կապված։ Մտավախություն ունեմ, որ կեղծիքներով փորձելու են շրջիկ խմբերով քվեարկության արդյունքները խեղաթյուրել։ Համոզված ասում եմ, եթե չլինեն դրա կեղծիքներ, այսօր 22:00-ին
արդեն բոլորս ծափ ենք տալու, շամպանսկին բացելու ենք եւ շնորհավոր ենք Եթե իրեն, Սարգիս որ Մինասյանը հաղթի կշնորհավոր եք իրեն։ ես չեմ հավատում, որ Սարիկ Մինասյանը ունի Բացարձակ Ես չեմ հավատում, որ Սարիկ Մինասյանը ունի 10%-ից ավել քվ, այդ 10%-ից 9.7%-ն էլ վարչական ռեսուրսի չարաշահումն է, հետեւաբար ինչի մասին ենք խոսում։ Շնորհակալություն ձեզ։ Եթե հետ կապված ինչ կասեք, որովհետև Ինչի հետ կապված։ Էմմա Գրիգորյանի գործով ինչ Ոչ մի բան չհայտնաբերեցին։ Հացարձակ ոչ մի բան։ Փայտը մեր իրավաբանի մեկնաբանելով տեղեկություն է եղել, որ այդ փայտը վերցրել են Սարիկ Մինասյանից։ Անկամ ինչ որ Ինքն է տվել, Փայտը ինքն է տվել։ Հա, այդ աղջիկը դիմում է գրել, որ փայտը։ օգնեք, Հիմա գրական վարույթ։ Իրենք փորձեցին այդ վերջի օրը մեր աջող վարկանիշի վրա ցեղ շպրդելով ինչ որ դիվիդենտներ շահել, բայց Գյումրեցին չի հավատաց, որովհետև հաթա տեսել է ես, բան որ ժամանակից ոնց են կառուցել, ավելացրել եւ նպաստել նաեւ մեր Գյումրու հասարակության որակի փոփոխությանը։